Մեր ջերմ ողջույնները բոլոր վարպետներին, ովքեր դիտում են «Տուն տեղ» հեռուստանախագիծը, իսկ մենք տեղափոխվում ենք քաղաք Էջմիածին, մեր այս եթերաշրջանի գործընկեր Total ընկերության այս ընդարձակ ցուցասրահ, որտեղ էլ զրույցը շարունակելու եմ վաճառքի ղեկավար Հովհաննես Մարտիկյանի հետ։ Ողջույն, Հովհաննես։ Ողջույն, Կարեն ջան։ Հովհաննես, առաջարկում եմ զրույցը սկսել իմ այս հարցով։ Ինչպես ստացվեց, որ այս տարիների ընթացքում Total իսկապես դարձավ շուկայում առաջատար այս ոլորտի եւ այսքան լայն մեծ տարածում գտավ Հայաստանի գրեթե բոլոր մարզերում։ Կազմակերպության կողմից, հա, քաղաքականություն որդեգրվեց, որ Total-ը պետք է ներկայացված լինի թե Երևանում, թե Երևանից դուրս բոլոր Հայաստանի բոլոր մարզերում։ Ես անպայման ուզում եմ ավելացնել, որ նույնիսկ Երևանում դուք բազմաթիվ խանութսրահներում եք ներկայացված, այլ ոչ թե մեկ։ Այո, դա ճիշտ է։ Մենք այսօրվա դրությամբ երկարատև ու համառ աշխատանքի արդյունքում ունենք այն, ինչ ունենք, այսինքն Total-ը ներկայացված է բոլոր վաճառասրահներում։ Մեր քաղաքականության մեջ նաև մտնում էր, որպեսզի մենք վերջնական սպառողի համար լինենք հասանելի, եւ դրա գրավականներից մեկը հենց այն է, որ բոլոր վաճառասրահներում Total-ի գինը վերահսկվում է, այսինքն վաճառքի գինը բոլորի համար նույնն է։ Total-ի գինը վերահսկվում է եւ այդ ուղղությամբ կատարվում է շատ լուրջ աշխատանք, հա, շատ ծավալուն եւ մեծ աշխատանք է տարվում այդ ուղղությամբ։ Ես անպայման ուզեմ նշել, որ որ խանութսրահում էլ գտնվես, տպավորություն է, որ նույն, հա, որակն է, թե ցուցադրման, թե վաճառքի մասնագետների, եւ ինչպես նշեցի, գինը անփոփոխ է բոլոր վաճառասրահներում։ Այո, ինչպես նախորդ հաղորդմանը ես ասացի, որ մենք ունենք հստակ կրիտերիաներ, որով էլ առաջնորդվում ենք։ Շատ լավ։ Հովհաննես, առաջարկում եմ խոսել վարպետների լայն, հա, Հայաստանի վարպետների համայնքի մասին, որոնք սերտ համագործակցում են, ինչու չէ նաև բավականին ընկերական հարաբերություններ ունեն Total-ի հետ։ Արդյոք առաջիկայում նախատեսում եք հանդիպումներ հենց նախատեսված վարպետների համար, որտեղ կմեկտեղեք բոլոր վարպետներին տարբեր մարզերից եւ ինչպես դուք եք մշտապես անում, կրթական ինչ որ ֆորմատով, ձևաչափով կամ մեկ այլ։ Այո, իհարկե, նման ծրագիր ունենք, մոտ օրերս արդեն բանը կյանքի կկոչենք, հա։ Մենք շատ ենք կարևորում մեր վերջնական սպառողի կարծիքը, գիտելիքը, հա, դա մեզ համար առաջնահերթություն է կրում։ Հովհաննես, ուզում եմ անպայման նշեմ, որ այս տարիների ընթացքում գրեթե 7 տարի մենք եթերում ենք Արմենիա հեռուստաընկերությամբ եւ «Տուն տեղ» հեռուստանախագծի բազմաթիվ նախագծերի ընթացքում նկատել եմ հենց Total-ի գործիքների կիրառումը մեր վարպետների կողմից եւ երբևիցե որևէ դժգոհություն չեմ նկատել։ Սա իսկապես որակի ցուցանիշ է, որ այս տարիների ընթացքում ձեռք եք բերել եւ մշտապես պահպանում եք, ինչպես նաեւ անպայման ուզում եմ նշել, որ մշտապես նոր թարմ տեսականիով եք հանդես գալիս եւ մեր վարպետներին հասանելի եք դարձնում բոլոր նորամուծություններն, որ առկա են այսօր աշխարհում։ Ես շատ ուրախ եմ, Կարեն ջան, որ ընդմիջև դուք եք, հա, դա նկատում, շատ ողջունելի է, եւ կարծում եմ, որ մեր համագործակցությունը տուն տեղի հետ շատ երկար կտևի։ Ես նույնպես վստահ եմ դրանում, քանի որ տուն տեղը յուրաքանչյուր եթերաշրջանում ներկայացնում է վերանորոգման նախագիծ կամ այս անգամ նույնիսկ նախագծեր, որտեղ գործիքների, ես կասեի, որակյալ գործիքների անհրաժեշտությունը միշտ լինում է։ Շնորհակալ եմ, Հովհաննես։ Հուսամ կհանդիպենք մեր առաջիկա թողարկումներից մեկում։ Առայժմ։ Ցտեսություն ձեզ։